Դուք դիտում եք առաջին լրատվականը ողջույն, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, հյուրընկալել եմ քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանին, բարի օր։ Բարի օր։ Պարոն Բաղդասարյան, հարցս ԱՅՈ-ի եւ ոչի տրամաբանության մեջ է, այնինչ տեղի է ունեցել լիովին տրամաբանական եւ օրինաչափ, որ իշխանությունը պետք է հեռանա։ Այո, իհարկե։ Այդ դեպքում քաղաքական ընդդիմության խնդիրը ո՞րն է։ Եթե դա օրինաչափ է եւ տրամաբանական, որ իշխանությունը հեռանում է, քաղաքական ընդդիմությունը ինչու է առավոտից երեկո գոչում իշխանության հեռացման մասին եւ ի հակառակ դրա չի ձևավորում, այսպես ասած, նոր իշխանության կամ դրա բովանդակությունը։ Սկսենք բովանդակությունից, որովհետեւ դա ամենակարևորն է։ Տեսեք, հասարակության մեջ էլի սխալ հարցադրում ենք մենք տեսնում, մենք ասում ենք, թե ով պիտի լինի։ Միշտեր պիտի հարցը դրվեր, այսպես թե այդ նոր իշխանությունը ինչ պիտի անի, որովհետև ինչ է իշխանությունը։ Իշխանությունը գործիք է, որով ինչ որ հարց է լուծվում։ Եթե մենք չգիտենք, թե ինչ հարց պիտի լուծվի, չենք կարող գործիքը ճիշտ ընտրել։ Այս րոպեից հիմա բազմաթիվ բարդագույն խնդիրներ կան լուծելու՝ կարճաժամկետ եւ երկարաժամկետ։ Կարճաժամկետը բոլորս ակնհայտ տեսնում ենք, ռազմագերիներ, անհետ կորածներ, շատ կարևոր է սահմանների գծում, հա, որովհետև այնտեղ ամեն մի մետրը կարող է շատ կարևոր լինել, հետագայում խնդիրներ առաջացնել։ Կարևորագույն հարց մենք տեսնում ենք Բերձորը, ինչ է կատարվում այնտեղ, որովհետև դա մենք գուցե դեռ չենք հասկանում, բայց եթե մենք ցանկանում ենք փրկել գոնե Արցախեն 22%-ը, որ մնացել է, դա կախված է Բերձորից։ Հիմա այդ Բերձորը եթե չկա, մենք չենք կարողանալու դա փրկել։ Այսինքն այնպես չստացվի, որ մենք այդ մարդկանց կոչ ենք անում վերադառնալ Արցախ, մարդիկ գնան հայտնվեն Արցախում, հետո պարզվի, որ Բերձորի այդ 5 կիլոմետրանոց միջանցքում ադրբեջանցիներ են բնակվում, այդ մարդիկ այնտեղ ընկնեն լիակատար շրջափակման մեջ, մի գեղեցիկ օրել մեզ ասեն, դե գիտեք, Բերձորը, հա, դժգույն, դժբախտ քաղաք է, որպեսզի այդպես դրանք այս ռոպեական խնդիրներն են, գումարած հազարավոր զոհեր, վիրավորներ, դրանց սոցիալական խնդիրներ, տնտեսության վերականգնում, այս ռոպեական արժևը դիմացը ձմեռ է։ Այո, փախստականներ եւ երկարաժամկետ խնդիրներ կան, որովհետեւ այնպիսի ահավոր ռազմական քաղաքական խնդիրներ կան, որոնք մենք դեռ չենք պատկերացնում ուղղակի։ Մեր բանակը ահռելի կորուստներ է կրել, դա պիտի համալրել։ Բարոյական վիճակ, բարոյահոգեբանական վիճակը բանակի, տնտեսական խնդիրներ, ասենք մի օրինակ բերեմ միայն Հայաստանի հացահատիկի օգտագործող տարեկան հացահատիկի մոտ 25%-ը արտադրվում էր ազատագրված տարածքներում, հիմա դա չկա։ Այսինքն տեսեք ինչ տնտեսական խնդիրներ են առաջանում, մենք ընկել այնտեղ ինչ-որ հանքեր ենք, հա, այսպիսի խնդիրներ, պատերազմ կարող է լինել ավելի մեծ, ավելի մասշտաբային տարածաշրջանային։ Դա հավանական է։ Այո, բավականին մեծ է հավանականությունը, մենք պիտի շատ արագ կարգավորենք մեր բանակը, ոչ թե նրա համար, որ բանակը զարգացնենք, գնանք, հա, հետ բերենք այդ տարածքները, այլ որպեսզի ուղղակի այդ տարածաշրջանային մեծ պատերազմի դեպքում կոպիտ ասած ոտատակ չընկնենք, գոնե կարողանանք պահպանել ինչ մնացել է։ Այսպիսի խնդիրներ կան, էլի եմ ասում, տնտեսություն, գիտություն, կրթություն, ամբողջական վերանայումը, ամբողջական տնտեսությունը պիտի ամբողջապես վերանայվի, որովհետև տեսեք այն էկոնոմիկայի նախարարն է, հա, ասում է, այս սահմանները կբացվեն, լավ կլինի, այսպես ինչ որ նյու վասյուկիական ինչ որ բաներ է պատմում, ինչա նրան թվում է, թե ճանապարհը բացվեց, հա չգիտեմ, Էրզրումից շաուրմա են պատվիրելու, ինքը առաքում անի, իր մենյու է եղել։ Այդպես չի լինել, որովհետև ճանապարհների բացումից տնտեսությունը կարող է շահել, եթե կա այդ տնտեսությունը, պիտի լինի այդ տնտեսությունը։ Եթե չկա, այո, մեր տնտեսությունը այդ վիճակում է, ճանապարհները որ բացեց, մրցունակության խնդիր է առաջանալու, արմատապես պիտի վերանալ եւ այլն, այսպիսի հարյուրավոր խնդիրներ կան։ Հիմա տեսեք, ով պիտի անի դա։ Գալիս է հաջորդ հարցը, չէ՞։ Մենք պիտի հասկանանք, ովքեր են այն մարդիկ, որոնք ի վիճակի են անել դա։ Ովքեր կբերեն այդ բովանդակությունը, ովքեր ոչ թե կխտացնեն ժողովրդի հանրության ցավը, որպեսզի աշխատացնեն իր գործող իշխանության դեմ, այլ կոնկրետ առարկայական քայլեր առաջարկեն ձեր նշած թե հանրության հոգեբանական, նաև տնտեսական կոնկրետ քայլեր, ծրագրեր, որ հանրությունը կողմնորոշվի մտքով, ոչ թե հույզերով։ Այ դրա համար էլ համարյա ամբողջ ժողովուրդը
համաձայն է, կոնսենսուս կա, որ այս իշխանությունները պիտի օր առաջ հեռանան, բայց բողոքի ակցիաներին մի քանի հազար մարդ է մասնակցում։ Ինչու՞, որտեղ այդ բովանդակությունը չկա, եւ այն մարդիկ, ովքեր պիտի դա իրականացնեն ծրագրերը, ոչ թե իշխանությունների հեռացումը ապահովեն, այլ հետագան ապահովեն, այդ մարդիկ չկան, այդ ծրագրերը չկան։ Պիտի գա այն թիմը, որ նախ կարողանա ձևակերպել բոլոր խնդիրները, ունակ լինի թիմ ձևավորել, որը դա կանի, ներկայացնել ճանապարհային քարտեզ, ինչպես է դա անելու։ Օրինակ, հարց եմ տալիս, չէ՞, տեսեք, հասկանալի է, որ մեր գիտության, կրթության ամբողջ համակարգը պիտի փոխվի։ Այո։ Կարող է արդյոք դա անել մեկը, օրինակ եմ ասում, որ օրինակ պարծենում էր հրապարակավ, ասում էր ես գիրք կարդացող չեմ։ Այդ մտածողությամբ կարելի է այդ խնդիրը լուծել։ Չի կարելի։ Մենք տնտեսություն պիտի զարգացնենք 21-րդ դար է։ Հիմա հարթակում կանգնած են մարդիկ, ովքեր ժամանակին ասում են ջերմուկով մենք Հայաստանը կփրկենք։ Հետո կանգնած են այն մարդիկ նրանց կողքին, ովքեր ամբողջ տնտեսական կոնցեպցիան կառուցել էին նրա վրա, որ խոպանչիները փող կուղարկեն, մենք ստեղ կզարգանանք։ Կանչում էին, ասում էին սփյուռքահայերին, եկեք դուք հանգստացեք, մենք հարստանանք։ Եվ նրանք պահանջում են այն մարդու հրաժարականը, ով որ ասում են այն մարդ ոչխար պահեք, ապրենք։ Պոմիդոր կծախենք, կապրենք։ Հիմա նույն բանն է։ Ելակաճեցնենք։ Դե, հա, ելակ, չգիտեմ, պոմիդոր, էլի ասում են ոչխար պահեք։ Այսինքն, այս մտածողությամբ մենք չենք կարող լուծել մեր առջև դրված խնդիրները։ Պիտի խնդիրները ձևակերպել, մեկ, ձևակերպել իրականացման ուղիները, ճանապարհային քարտեզ, այսինքն մարդիկ դրա համար է որ չեն գնում այդ ուժերի հետ։ Այսինքն մեր քաղաքական միտքը սնանկ է։ Մեր քաղաքական միտքը սնանկ էր 25 տարի շարունակ։ Դա պատերազմում է ծանր ջախջախիչ պարտության պատճառներից մեկն է, հիմնական երկարաժամկետը։ Ինչու, որովհետև 25 տարի շարունակ մենք ինչ էինք ասում։ Մենք 25 տարի շարունակ ասում էինք, որ մենք զիջում, ոչ մի զիջում չենք անում, պահանջում ենք Արցախի անկախությունը, ճիշտ է, ամբողջ աշխարհը չի համաձայնվում, բայց մեր գործը արդար է, իսկ եթե լինի նոր պատերազմ, մենք անպայման կհաղթենք։ Նոր պատերազմ, նոր տարածքներ, սա էր։ Եվ 25 տարի շարունակ հասարակության գիտակցության մեջ այդ էր արմատավորվում, որ հող հանձնողը դավաճան է։ Դրա համար էլ մի քանի օր առաջ վարչապետը ասում է, հա, ասում է, բայց եթե ես հող հանձնեի, ինձ կասեին դավաճան։ Հա, այդ գիտակցությունը հասարակության գիտակցության մեջ նաև ինքն է, չէ, արմատավորել այդ միտքը։ Եվ միայն ինքը չէ, բոլորը, համարյա բոլոր քաղաքական ուժերը 25 տարի շարունակ գնում էին մի ճանապարհով, որի վերջում պատերազմն էր, եւ որտեղ մենք հաղթելու շանս գրեթե չունեինք։ Այսինքն մենք գիտակցաբար ենք գնում դրան։ Մենք գնում էինք այդ ճանապարհով, հասարակությունը այդ քարոզչության ազդեցության տակ գուցե չէր գիտակցում, բայց քաղաքական ուժերը պարտավոր էին գիտակցել։ Սա երկարաժամկետ կտրվածքով, կարճաժամկետ կտրվածքով ինչու պարտվեցինք, այսինքն կոնկրետ ռազմական գործողություններ, կոնկրետ ինչ տեխնիկա կար, ինչ հագեցվածություն կար, լոգիստիկ խնդիրներ, ինչպես համալրվեց, այսինքն մի խոսքով բուն պատերազմ։ Այդտեղ արդեն մեղավորը միայն իշխանություններն են, առաջին հերթին, որտեղ եթե անգամ իրենք ասում են որ դավաճաններ կան, որտեղ եթե անգամ իրենք ասում են դավաճաններ կան, ով է մեղավոր որ դավաճաններ կան։ Չէ՞ որ անվտանգային խնդիրների պատասխանատվությունը նույնպես իշխանությունների վրա էր։ Հարցեր կան, ես միայն մի օրինակ բերեմ, էլի պատերազմից, ես մասնագետ չեմ, ես չեմ կարող ռազմական գործողությունները վերլուծել։ Բայց բաց հրապարակային տվյալներով ստացվում է, որ ադրբեջանական կողմից այս պատերազմին մասնակցում էր իրենց զինված ուժերի 70-75%-ը։ Դե հասկանալի, որտեղ Նախիջևանի խմբավորում չէր մասնակցում, Նավատորմը չէր մասնակցում։ Հայկական կողմից պատերազմին մասնակցում էր հայկական զինուժի 30-35%-ը։ Ինչու՞։ Որովհետև Թուրքիայի մասնակցությունը հոային չեն, ինստրուկտորները չեն։ Թուրքական զորքը կանգնած էր սահմանին, եւ մենք ստիպված էինք հայկական զինուժի 60-65%-ը թողնել այստեղ։ Այսինքն Թուրքիան առած մի կրակոցի հայկական զինուժի 60-65%-ը մեկուսացրեց, չեզոքացրեց։ Բայց սա կանխատեսելի էր, սա հասկանալի էր, չէ՞։ Հասկանալի էր, չէ՞ որ մենք Իսկանդեր ունենալու ենք, բայց չենք համարձակվելու կրակել։ Ինչու՞։ Որովհետև պատասխան հարվածը կհասցվեր Երևանին։ Այսինքն սրանք խնդիրները, որոնք տեսանելի էին մասնագետների համար։ Բայց չնայած այդ ամեն ինչին մենք գնացինք պատերազմի, մենք գնացինք ծանր կորուստներ կրեցինք, հազարավոր, տասնյակ հազարավոր, այդ կորուստները միայն մարդկային ես նկատի ունեմ։ Եվ հիմա էլ շարունակում ենք խաբել մեր հասարակությանը։
Ես էլի այդ Բերձորի օրինակը բերեմ։ Մենք արցախցիներին ասում ենք վերադարձեք, բայց որևէ պետական պաշտոնյա չի ասում՝ ի վերջո Բերձորում հայեր են ապրելու, թե հայեր չեն ապրելու։ Եթե այնտեղ ադրբեջանցիներ են ապրելու, մենք այդ հազարավոր, տասնյակ հազարավոր արցախցիներին ուր ենք ուղարկում։ Կամ գուցե անհրաժեշտ է անվտանգային միջավայրի ամբողջությամբ Ի վերականգնել։ վերջո փաստաթուղթ է, չէ՞ ստորագրվել, այնտեղ այդ մասին չկա։ Ինչու Հայաստանի այսօրվա իշխանություններից որևէ մեկը չի ասում մարդկանց Բերձորում ովքեր են ապրելու, ինչի մասին ասես խոսում են բացի դրանից։ Էլի խափում են։ Իսկ գուցե նրանք էլ չգիտեն։ Նրանք Բայց իրենք են ստորագրել։ Բայց նրանց փոխարեն որոշումները կայացվում է եւ ժամանակի ընթացքում նրանց չէ որ մեզ տարիներ շարունակ ասում էին, որ մենք ժողովրդից թաքուն ոչինչ չենք անելու, թող ելույթ ունենան, ասեն, գիտեք, մենք էլ տեղյակ չենք։ Սիրելի ժողովուրդ, սիրելի արցախցիներ, մինչև չորոշվի հետ մի գնացեք, որովհետեւ կարող է շրջափակման մեջ ընկնեք, ընդհանրապես փակվի։ Նման զարգացում ամեն դեպքում դուք չեք բացառում, հա։ Բայց ինչ կա բացառելու, եթե Բերձորում արդեն հայ չի ապրում, դա միակ ճանապարհն է, որի երկայնքով ապրելու են ադրբեջանցիներ, Միջանցքի ներսում ապրելու են ադրբեջանցիներ, Արցախի հետ կապող այլ ճանապարհ չկա, օդանավակայանը չի աշխատում։ Ես ինչ պիտի մտածեմ։ Լավ, քանի որ իրավիճակը այսպես շատ հեղեղուկ է եւ մենք հիմնականում մեդիաներից ենք իմանում, թե նույն Բերձորում հա ինչ է կատարվում եւ այլն։ Եվ դա խայտարակություն է, ելի եմ ասում, բա Հայաստանի իշխանություն չունի։ Ինչու պիտի այդ բնակիչը մեդիայից իմանա, մտնի ինտերնետ, մտնի Facebook, կարտա տեսնի իր տունը իր ձեռքով վառի թե չվառի։ Այսպես չի լինում, սա քաոս է, սա անիշխանություն է։ Դե պետական կառավարման բացերի մասին կարծում եմ ավելորդ է խոսել, ամեն ինչ շատ ավելի ցայտուն եւ ակնհայտ է։ Տեսեք, ասում են, որ ինքնիշխանությունը հա հիմնում է մի շարք կարևոր բաղադրիչների վրա, դրանցից են օրինակ այսպես ասած ռեպրեսիաների ինստիտուտի կայացվածությունը ներսում, սահմանների անվտանգությունը, դրանց հսկելիությունը, վերահսկողությունը, մասնավորապես թե ովքեր են դրանք իրականացնում, արդյոք պետությունը կարողանում է ինքն իրեն բավարարել եւ այլն, ու նաեւ որոշումների կայացման գործընթացը, երբ դու բացառապես քո նպատակներին եւ շահերից բխող որոշումներ ես կարողանում կայացնել։ Հիմա Հայաստանը այնպիսի վիճակում է, որ հաշվի առնելով, որ առաջինը չկա, մեր սահմանների մի մասը պահում են ռուսական զորքերը, այս երրորդ իմաստով Հայաստանը հիմա այդ կշիռը ունի։ Հայաստանը այդ կշիռը հիմա չունի։ Բայց սա չի նշանակում, որ պիտի ուրեմն մենք էլի մեր ցանկալին ներկայացնենք որպես իրականություն, ասենք վերջ, լավ, խելքներս գլուխներս ենք հավաքում, գնանք հա գրավենք նորից այդ տարածքները, այդպես չի։ Եթե մեր հնարավորությունները այսքան են, ուրեմն պիտի այնպիսի այդ շրջանակներում խնդիր դնել։ Մենք մեր առջև պիտի լուծելի խնդիրներ դնենք։ Եվ հիմա դեռևս կան այդպիսի խնդիրներ, որ մենք ի վիճակի ենք լուծել։ Նույնիսկ հիմա, Օրինակ, ինչու հայ մասնագետները չեն գնում սահմանի գծանմունշմանի դեմարկացիա աշխատանքներին մասնակցեն։ Այսպես հպարտորեն հաղթական հայտարարում են, ասում են ժողովուրդ աշկերտ լույս կապանի օդանավակայանը մեր տարածքում մերն է մնալու։ Դա Հայաստանի տարածքում էր, բա ում պիտի մնար։ Բայց տասնյակ հարյուրավոր այլ խնդիրներ կան։ Եվ կան, տեսեք, կան տնտեսական խնդիրներ սահմանի հետ կապված, որտեղով են անցնելու ճանապարհները, որտեղով է անցնելու սահմանը դիրքավորվելու համար, որովհետև ջրբաժաններով պիտի անցնեն, որտեղ են մնալու գետերի ակունքները, կան բնապահպանական խնդիրներ, այսինքն ուր են մասնագետների խումբը, որ այսօր պիտի սահմանին մասնակցել այդ աշխատանքներին։ Ես հենց դա եմ ուզում հարցնել, ուր է այդ մասնակցայնությունը։ Ինչու հանրության փորձագիտական եւ հարթակները ներգրավված չեն ճանապարհային քարտեզների մշակման, ձևավորման, իրավիճակից ելքերի ավելի պրոդուկտիվ ճանապարհներ գտնելու գործում, այլ վարչապետը միանձնի հրապարակում է օրինակ իր որոշումը, թե սա է ճանապարհային քարտեզը, որևէ մեկը չգիտի, թե ով է կանգնած այդ ճանապարհային քարտեզի ետևում, ինչ քննարկումներ են ճանապարհային քարտեզ չէր։ Ճանապարհային քարտեզը այդպեսին չի լինում նախ։ Երկրորդ, այն ինչի մասին դուք հիմա խոսում եք հասարակության ինքնակազմակերպման մասին։ Այսինքն դուք արձանագրում եք, որ Հայաստանը իշխանություն չունի։ Այդպես էլ կա ցավոք, բայց դա պիտի ինչ որ կերպ ձևակերպվի, կամ պիտի լինի իշխանություն, որ այդ խնդիրները ձևակերպի, կամ պիտի փաստացի մենք ձևակերպենք, որ մենք իշխանություն չունենք, ժողովուրդ, գիտեք, բերեք ամեն մեկս մեր գլխի ճարը տեսնի, տեսնենք ով ինչ մասնագետ է, թող դրանով զբաղվի, մինչև նոր իշխանություններ ձևավորվեն։ Այդպես չի լինում։ Դե ամեն մեկս մեր գլխի ճարը այս 30 տարում տեսել ենք, երևի դրա համար ենք այսօրին։ Չէ, տեսեք, ես ինչի եմ ասում, հիմա մենք պետություն չունենք։ 2.5 տարի շարունակ պետությունը գնում էր, իշխանությունները գնում էին պետության դերի նվազեցման ճանապարհով։ Այսինքն ամեն ինչ դե ժողովրդի ինքնակազմակերպվի կլուծվի։
Առաջ մենք ունեինք պետություն, վատ պետություն ունեինք, շատ վատ, բայց եթե մեր նախկին պետությունը վատն էր, չի նշանակում պետությունից պիտի հրաժարվել։ Ես այդ օրինակ բերեմ, ուրեմն դպրոցներում ծնողների շրջանում հարցում են կազմակերպում, թե ուսումը պիտի հեռավար լինի, թե չէ, ինչ եք կարծում։ Չհասկացա, պետություն չկա, կառավարություն չկա, նախարար չկա, ծնողները պիտի որոշեն, թե հեռավար անեն, թե չէ։ Այս ինչ մտածողություն է, ես չեմ հասկանում։ Հա կարող ենք անել, թող հայտարարեն առողջապահության նախարարություն չկա, կոչ անենք, ասենք դե ով ինչ գիտի, ով տուն ինչ դեղ ունի, բան, բինտ, բան, հավաքենք, տանենք, եթե այդպես է, բայց այդպես չի լինում։ Այսինքն հասկացանք պարտություն, բայց պարտություններ կա, պարտությունը, սա պարտություն չի, սա ջախջախում է։ Ջախջախումն է, որ պիտի թույլ չտալ, հասկանում եք։ Ուրիշ բան է, երբ որ դու դառնում ես պարտված պետություն, ուրիշ բան է, որ քո պետությունը վերանում է։ Իսկ մոտ այնպեսի տպավորությունն է, թե պետությունը վերացել է ուղղակի, պարզապես ճանապարհները փակ են, թե չէ, այս իշխանությունները վաղուց կգնային Հայաստանից։ Անկամ այդպես։ Դե որտեվ չենք տեսնում այդ մարդկանց, աշխատանքը չենք տեսնում։ Իսկ մոտալուտ հեռացումը արդյոք նաև չի ենթադրում, որ մարդիկ դե դառնում են ավելի անգործունյա, փորձում են ավելի քիչ երևալ, այսպես ասենք, ավելի քիչ։ Այո, մարդիկ շատ հուսահատ են, որտեվ վիճակն է այդպեսին։ Ինչու են հուսահատ։ Նույնիսկ ամենածանր վիճակից կարելի է ինչ որ դուրս գալ, ելք գտնել, եթե կա այդ ճանապարհային քարտեզ։ Մարդիկ ինչու են հուսահատված, որտեվ ելքը չեն տեսնում։ Մենք հայտնվել ենք փոսի մեջ, փոսից էլ կարելի է դուրս գալ, եթե ձևը գտնվի։ Այդ ձևը չկա, մարդիկ դրանից են հուսահատ։ Ես վախենամ, որ արտագաղթի մեծ ալիք կսկսվի։ Մենք պիտի հստակ դա կանխելու համար ցույց տանք մարդկանց, թե ինչ պիտի անել, որպեսզի դրա կարիքը չլինի։ Մենք ամբողջովին պիտի վերանայենք Հայաստան-Սփյուռք հարաբերությունները։ Մենք Սփյուռքին պիտի բացատրենք մեր խնդիրները։ Մենք պիտի ասենք ինչ ենք ուզում։ Մենք պիտի ասենք, որ մեզ ոչ թե ինչ որ բաներ են պետք է գեղեցիկ, այսպես մոռանանք զբոսաշրջությունը, այդ բաները, հասկանում եք, չեմ ասում ամենակարևոր ռազմատուգանքների հարցը։ Ադրբեջանը, եթե այդպես հսկայական ռազմատուգանք պահանջելու մտադրություն, դա շատ լուրջ է, դա հիմա շատերը, որովհետև եթե անգամ դրա 1/4-ը, 1/5-ը լինի, հաստատվի, այդ Հայաստանը 50-60 տարով պիտի մոռանա զարգացման մասին ընդհանրապես։ Սա էլ շատ լուրջ խնդիր է։ Դրան էլ դիմակայել է պետք է արդեն այսօր։ Մենք այդ հարցում էլ ենք ուշացել։ Որովհետև ես չեմ տեսնում, որ մասնագետները նախ փորձեն այդ հակափաստարկներ ներկայացնել, երկրորդ փորձեն ներկայացնել հաշվարկել մեր կրած վնասները, ես դա չեմ տեսնում։ Իսկ գուցե դա արվում է, բայց ոչ հրապարակային։ Թող ասեն, որ մենք անում ենք, բայց ոչ հրապարակային։ Այնուամենայնիվ նման իրավիճակում բնականաբար անհրաժեշտ է։ Տեսեք, Ադրբեջանը արդեն թիվ հրապարակեց։ Պատերազմը դեռ չավարտված, ավարտվել է հաջորդ օրը։ Նրանք մասնագետներ բերեցին, սկսեցին հաշվարկել։ Այսինքն նրանք դա անում են հրապարակային, անում են մեծ մասշտաբով, վարձում են լավագույն մասնագետներին, ինչ նշանակում մենք ինչ որ բան անում ենք, չենք ասում։ Դե չեք ասում, արդյունքում հուսալքություն, արդյունքում արտագաղթի ավելի մեծ ալիք։ Դեք ասեմ փող չկա։ Հազար խնդիր ունենք պատերազմից հետո։ Թող ասեն, փող չկա, թող ասեն այդ խնդիրը լուծելու համար պետք է այսքան փող։ Իսկ ռազմագերիների մասով գործընթացը ձեզ ինչ է հուշում, ինչու է այն այսպես ձգձգվում, դանդաղում, կամ ինչու նույն այդ փաստաթղթում հստակ ժամկետներ նշված չեն գերիների վերադարձի։ Տեսեք, դա հստակ նշված էր եռակողմ այդ փաստաթղթում։ Հայաստանի իշխանությունից որևէ մեկը հույս չի կապում, բոլորը դիմում են Ռուսաստանի նախագահին, որպես երեք կողմերից մեկը։ Ինչու, որովհետև Հայաստանի ղեկավարի ասած այլևս որևէ կշիռ չունի միջազգային հարթակներում, եւ ես չեմ կարծում, թե նա կարող է այդ հարցը լուծել։ Դա դրա վարձուցիչն է։ Դա դրա վարձուցիչն է, դրա համար էլ որքան էլ դա գեղեցիկ չլինի, մենք ստիպված ենք բոլոր մակարդակներով դիմել Ռուսաստանի նախագահին, լինելով անկախ պետություն եւ ստորագրելով փաստաթուղթ, որով Ադրբեջանը պարտավորվում էր դա անել։ Պարզ է, որ Ռուսաստանը մեր սիրուն աչքերի համար չէ, խաղաղապաներ տեղակայում, այսպես ասենք, հա, փրկչիր, կերպարն արմատավորում ավելի եւ այլն, հիմա գուցե նաեւ կլուծի ռազմագերիների հարցը, այնտեղ Ստեփանակերտում տարբեր ենթակառուցվածքներ են վերականգնում, որի մասին տեղեկատվությունը հաղորդում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության կայքը, այսպես շարունակ։ Ինչ է պահանջել Ռուսաստանը դրա դիմաց, նոր Բելարուս։ Ես չգիտեմ, իրենց պետք է նոր Բելարուս, թե պետք չի, իրենց պետք է ռազմական ներկայություն Արցախում, այդ հարցում մեր շահերը համընկնում են, որովհետև իրենց պետք է նաև հայ բնակչություն Արցախում, այլապես ում պիտի այնտեղ պաշտպանեն,
Օրինակ 150-200 տարի առաջ այս նույն խնդիրները ցարական Ռուսաստանը լուծում էր ուրիշ ձևով, չէ՞։ Կազակներ էր բերում բնակեցնում, մալականներ էր բերում բնակեցնում այդ տարածքներում։ Նաև այդ ձևով։ Դե հիմա այնտեղ հայ բնակչություն կա եւ նրանց այդ բնակչությունը պետք է այստեղ մեր շահերը համընկնում։ Ես չեմ կարծում թե Հայաստանը որպես, ասենք, միացյալ պետություն Ռուսաստանին դա իրենց երազանքն է։ Ոչ։ Այստեղ էլ նախ դիմադրություն կլինի, դա հասկանում ենք բոլորս, այնտեղ էլ դա իրենց պետք չի։ Ուրիշ խնդիր կա։ Խնդիր կա, որ մենք պիտի արմատապես վերանայենք մեր արտաքին քաղաքականությունը, որովհետև բարեբախտաբար աշխարհում կան երկրներ, ուժեղ հզոր երկրներ, որոնց ձեռնտու է Հայաստանում կենսունակ պետականություն։ Այստեղ Ռուսաստանը, Իրանը, Չինաստանը կան այդպիսի երկրներ, որ ձեռնտու է, որ կենսունակ պետություն է այստեղ լինի։ Պետք է այդ երկրների հետ աշխատել։ Դուք ասում եք, որ պետք է վերանայենք մեր արմատապես վերանայենք արտաքին քաղաքական գործունեությունը, նորանշանակ արտգործնախարարն էլ ասում է, որ դիվանագիտական դաշտում մենք չենք ձախողել, ձախողել ենք ռազմի դաշտում։ Եթե մեր մոտեցումը այսպիսին է, մենք ի՞նչն ենք վերանայել։ Այո, դա խայտարակ մոտեցում է, որովհետև ռազմի դաշտը պատերազմը արդյունք էր 25 տարի շարունակական դիվանագիտական պարտության, որովհետև 25 տարի շարունակ ինչ էր, մենք աշխարհի պահանջում էինք մի բան, որը իրենք ի սկզբանե ասել էին, որ չեն տալու։ Ի սկզբանե բոլորը պահանջում էին 7 տարածքների վերադարձ, իսկ մենք ինչ էինք անում։ Մենք ասում էինք, գիտեք, ստատուս քվոյի պահպանումն է մեր խնդիրը, ժամանակը մեր օգտին է աշխատում։ Ես միայն մի թիվ բերեմ, ասում եմ, որովհետև 2 տարի առաջ էլ եմ ասել, 3 տարի առաջ էլ, 4 տարի առաջ էլ, ինչ ստատուս քվո, եթե Ադրբեջանի համախառն ներքին արդյունքը եւ Հայաստանի համախառն ներքին արդյունքը տարբերությունը կազմում էր $80 միլիոն օրը։ Օրական $80 միլիոն տարբերություն էր։ Օրական 25 ժամանակակից տանկ։ Ամեն օր բալանսը այդքան շեղվում էր։ Եվ մենք ասում ենք, որ ժամանակը մեր օգտին է աշխատում եւ մեր գերխնդիրն է պահպանել ստատուս քվո։ Եվ ավելի լավ է բանակցել թեկուզ ոչ արդյունավետ, բայց չլինի պատերազմ։ Ոչ, դա այդպես էին ասում, այո, բայց դրա վերջը պատերազմն է լինելու, որովհետև ստատուս քվոն չէր պահպանվում։ Փոխվում էր ամեն օր, 25 տարի շարունակ ամեն օր խախտվում էր ստատուս քվոն, որը հանգեցրեց պատերազմի։ Այսինքն այդ պատերազմը 25-ամյա շարունակական դիվանագիտական ձախողման արդյունք էր։ Եվ այստեղ անգամ քննարկելու բան էլ չէ։ Չէ, իհարկե չկա եւ առավել եւս վերջին 2.5 տարիներին այդ ձախողման տեմպերը արագացան, որովհետեւ ինչ որ սկսվեց հայտարարվել Արցախ Հայաստանը եւ այլ նոր պատերազմ, նոր տարածքներ, մենք իրենց հետ բանակցելու բան չունենք եւ այլն, սա էլ դա անզորության արտահայտություն, այսինքն դիվանագիտական ձախողման արտահայտություն է։ Այսինքն դու գիտակցաբար գնում ես պատերազմի, լավ հասկանալով, որ հաղթելու շանսեր գրեթե չունես։ Բայց եթե կհիշեք, միշտ Ադրբեջանն էր ռազմատենչ հայտարարություններով հանդես գալիս, սպառնում, որ հարցը լուծելու է ռազմական ճանապարհով եւ այլն, նա դա ներկայացնում էր որպես այլընտրանք, հա։ Մեր կողմից էլ երբ սկսվեցին ձեր հիշատակած այդ սկզբունքները կամ ելույթները, որ ունեցան, սա գուցե նաեւ խոսում էր, որ նրա մասին պարզապես, որ հայկական կողմը եւս դա կարող է դիտարկել այլընտրանք եւ մեզ պետք չէ պարբերաբար սպառնալ պատերազմով։ Նրանք անընդհատ սպառնում էին պատերազմով եւ դա հասկանալի է, որովհետեւ պետությունը տարածքներ էր կորցրել եւ ամեն օր հզորանում էր։ Բնականաբար պիտի սպառներ պատերազմով։ Մենք չէինք փորձում հասկանալ Ադրբեջանին։ Հայաստանում Ադրբեջանի վերաբերյալ պատկերացումները սահմանափակվում են գիլդին մուլտերով։ Ոչխարային է։ Մենք այդպես էինք պատկերացնում, պարզվեց այդպես չի։ Պարզվեց բահերով խրամատ փոխողը մենք ենք 5-րդ սերնդի պատերազմ արողը իրենք են։ Չէ, այսինքն, բայց այդ մասին խոսելը համարվում էր դավաճանություն, համարվում էր պարտվողականություն։ Մենք անգամ մեր հակառակորդին չկարողացանք ճիշտ տեղորել, մեզ թվում էր պատերազմելու ենք միայն Ադրբեջանի դեմ, պարզվեց չէ։ Մենք նաև Թուրքիայի դեմ ենք պատերազմում։ Վտանգը չկարողացանք կանխել։ Այսինքն մենք նույնիսկ գլխի չընկանք, թե ում հետ ենք ում դեմ ենք պատերազմելու։ Շնորհակալ եմ զրույցի դիտարկումների համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Տաղավարում քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանն էր։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։